Գիտեք, Թաթուլ Կրպեյանն իրապես մեծ սիրտ ուներ, շատ մեծ, և դա ոչ միայն փոխաբերական, այլ նաև ուղիղ իմաստով։ Մի անգամ Թաթուլի եղբայրը շատ հետաքրքիր պատմություն է պատմել։ Երբ խորհրդային բանակում ծառայելու ժամանակն էր եկել, զին կոմիսարիատում հայտնել են, թե տղան հիվանդ է, երկու սիրտ ունի, և ծառայել չի կարող։ Ինչ խոսք, Թաթուլը շատ էր բարկացել, եկել է տուն և ասել. «Ես դրանց պիտի գնդակահարեմ, ոնց թե հիվանդ եմ, ես պարապաս տղա եմ, ես պիտի ծառայեմ»։ Այնուհանդերձ Թաթուլ Կրպեյանը ծառայում է բանակում։ Այստեղ ապրիլի 24-ին միջադեպ է գրանցվում, 3 թուրքի է ծեծում, նրանցից մեկն ուղեղի ցնցում է ստանում, պետք է տատ լիներ։ Թաթուլը հոսպիտալ է գնում, հայտնում է, թե հիվանդ է, նրան զննում են, տեսնում, որ երկու սիրտ ունի, նույնիսկ պիտի վիրահատեին։ Իսկ իրականում Գետաշենի արծիվը արյուծի մեծ սրտով էր ծնվել, ինչն էլ առիթ էր տվել կարծելու, թե նա երկու սիրտ ունի։